Ուզեմ հասկանալ, արագ ուզում հասկանալ, ինչ կոնկրետ ինչումն է հակասությունը, որ հա, որտեղ պատասխանը մի քիչ ուրիշ ձև է եղել, էլի, մասնագիտական ուսումնասիրություն են ներկայացրել եւ ինքը կարծիք է հայտնել։ Այդ մասով եք հրապարակել, դրա հետ կապված որևէ առնչություն չունի։ Խնդրեմ, ձեր Պատվարժան դատարան, ես հիմա ինչքան գիտեմ 24 գործ է, թե ինչքան գործ է գործել։ 40 գործ է, ուրեմն այս ամբողջ 40 գործերը, ուրեմն կոնկրետ Թումո կենտրոնի հետ է կապված։ Կոնկրետ Թումո կենտրոնը, որ այս այգին բանը տվել են հիմա, վերցրել են մեզանից արդեն 10 տարի ինչքան ժամանակ է տրված է Թումո կենտրոնին, այս ամբողջ ինչ որ անում է դատախազությունը, անում է իշա Թումո կենտրոնի կապակցությամբ։ Ուրեմն Թումո կենտրոնը վերցրել է քաղաքի կենտրոնական դատարանը, ներողություն, քաղաքի կենտրոնական, ուրեմն թատրոնի շենքը, ապօրինի կերպով, մոտավորապես ծառահատումներով ամբողջությամբ վերցրել է ավելի սարսափելի ձևով, ապօրինի կառույցներ է կառուցել ու սարքել, քան թե այդ օազիսը, որ մենք օրինական ճանապարհով այդ ամեն ինչը կազմակերպված է, եւ այսպես դատախազը այսպես կամաց, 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 կամաց սարքելով սա գալիս է Թումո կենտրոնի վրա։ Ես հիմա բարձրաձայն հայտարարում եմ, Թումոն է խոչընդոտը հանդիսանում այս 40 գործի սարքովի գործերին։ Շնորհակալություն։ Շատ, բայց ո՞րն է ձեր առարկությունը միջնորդության վերաբերյալ։ Դե հիմա սա բարձրաձայն ասեմ։ Հասկացա։